Սովորաբար քրոնիկ հիվանդությունների սրացման ժամանակահատված են համարվում գարուն և աշուն ժամանակաշրջանները, սակայն կան առողջական խնդիրներ, որոնք առանձնապես վախենում են շոկ եղանակից։ Այս խնդիրների մասին այսօր կզրուցենք Aeroflex վերականգնողական կենտրոնի հիմնադիր տնորեն Արմինե Գրիգորյանի հետ։ Ողջույն, Տիկին Գրիգորյան։ Բարևձեզ։ Սովորաբար ամառը համարվում է տարվա ամենաերանելի սեզոնը, երբ կարելի է լիարժեք վայելել կյանքը, հանգստանալ առօրյա հոգսերից, բայց արի ուտես, որ արևը միշտ չէ, որ դրական է անդրադառնում մեր օրգանիզմի վրա։ Ինչ է տեղի ունենում մեր օրգանիզմում ամռանը։ Ամռանը սովորաբար արյունը ավելի արագ է հոսում, թվում է, թե սիրտն ավելի արագ է հփում։ Այդ առումով շոկ եղանակին փոփոխում են տարբեր առողջական խնդիրներ, հատկապես սիրտանոթային խնդիրներով մարդկանց մոտ։ Օրինակ, մարդիկ, ովքեր ձմռանը ընթացքում են ճնշում ունենում, ամռանը սկսում են առատ քրտնարտադրություն, որի հետևանքով նվազում է ճնշումը։ Այսինքն, մարդը, ով քրոնիկ օգտագործում է այս կամ այն դեղահապը, պետք է զգուշ լինի, որովհետև ամռանը ընթացքում հնարավոր է ճնշումը հակառակ դեղ ակի հետ մեկտեղ կտրուկ ընկնել անկումներ ունենա։ Շոկ եղանակին բնականաբար ավելի դժվար է շնչում, սկսում է սրտի աշխատանքը փոփոխվել, առիթմիկ երևույթներ առաջանալ։ Նաև ամռան եղանակին, ինչպես նշեցի, մարդիկ, ովքեր հիպոտոնիկ են, ճնշումը մշտապես ավելի ցածր է, կարող է ավելի ընկնել։ Դա վերաբերում է ավելի հաճախ միջին տարիքին, ավելի մեծ տարիքին, ովքեր ունեն հետ ինֆարկտային կամ ինսուլտային ինչ-որ խնդիրներ։ Այնպես որ ուշադիր են լինում առաջին հերթին ամառային սրացումներին, հենց սիրտանոթային խնդիրներով հիվանդները։ Բայց նշեմ, որ ամռանը մենք հաճախ ունենում ենք պրոբլեմներ մաշկի հետ կապված, կարող են սրվել ալերգիկ ռեակցիաները, ինչպես նշեցի, քրտնարտադրությունն է ավելանում մարդկանց մոտ, ջրազրկում, այնպես որ պետք է ուշադիր լինեն, ինչ հեղուկներ են խմում, շատերը դիմում են գազավորված տարբեր ըմբելիքների։ Նշեմ, որ առավել օգտակար են այսօր համարվում իհարկե ճիշտ մաքուր օգտագործվող ջուրը, այդ դրա հետ կապված մեր կենտրոնում ենք բազմաթիվ փորձարկումներ են կատարել, թե ինչ ջուր օգտագործել, որպիսի հագեցնես յուրաքանչյուր բջիջը և մաքրես բնական ճանապարհով տոքսիկացիան։ Ունենք հենց հիդրոթերապիայի տարբեր մեթոդներ։ Նաև նշենք, որ ամռանը, քանի որ սրվում են տարբեր աղիքային ինֆեկցիաներ, հատկապես վիրուսների տարբեր տեսակներ, այս օրերին զգալի խնդիրներ են առաջացել մարդկանց մոտ, մենք կարող ենք թունավորվել սննդից, հա, շոկ եղանակին արագ է փչանում, ջրից անգամ, նաև երեխաների մոտ են սրվում ցավոք, հետ վիրուսային այդ շրջաններ են տալիս, արտահայտվում է կամ գազավորմամբ, կամ լուծերով, հա, քրոնիկ ինչ-որ պրոբլեմներ են մնում կուտակված, թունավորումների դեպքում եւս ցույց է տրված օգտագործել մեր մածունը, թանը և պրոբիոտիկներով հատուկ միներալներ ու պրոբիոտիկներ, որոնք օգտագործվելով դուք կարող եք զգալիորեն գոնե մաքրել օրգանիզմը այդ տոքսիկ մնացորդներից։ Իսկն ուշադիր ենք լինում սննդին, ուշադիր ենք լինում մեր ներքին միջավայրին, դիմադրողականությանը, չնայած ամառ է, բայց ցավոք այսօր շատ հաճախ հանդիպում է սրված բրոնխիտների, նույնիսկ թոքաբորբեր են տանում, հատկապես օթորակիչների դեպքում բնականաբար քրտնել առել ամենալուրջ պրոբլեմն է։ Ողնաշարային հոդային խնդիրները եւս կարող են սրվել։ Մարդիկ ամռանը ակտիվ գործում են, շարժվում են, ասենք եթե դաշտերում են, բնականաբար հողագործություն կամ այլ ֆիզիկական աշխատանք ավելի ակտիվ անելու դեպքում կարող են նաեւ սրել, քրտնել սառելու այս խնդիրը բավականին լուրջ է այս շրջանում եւս։ Ինչպես նաև պետք է ուշադիր լինել ջրավազաններին կամ հանգիստի մեկնելու դեպքերում, նույնպես մենք ունենում ենք խնդիրներ վախ վարակվելու տարբեր սնկային հարուցիչներով, միաբջիջներով, դա կարող է լինել ինչպես մաշկի միջոցով, ոտքերի, գիտեք, դա ամենալուրջ թեմաներից մեկն է, որ հիգենան պետք է ճիշտ կարգավորել, նույնիսկ հանգիստը չվերածվի ձեզ մոտ կամ էկզոտիկ սնունդ օգտագործելով, խմիչք օգտագործելով տարբեր երկրներում, հնարավոր է դուք ձեռք բերեք նաև շատ մանրեներ նոր, որոնք կփոխեն ձեր ամբողջ ներքին միջավայրը։ Օրինակ, ինչպես կարող ենք ազատվել հաճախասրտությունից կամ սիրտանոթային խնդիրներից, որոնք գլուխ են բարձրանում հատկապես ամռան սեզոնին առանց դեղորայքային միջամտության։ Ընդհանրապես ճիշտ վերականգնել արյան շրջանառությունը եւ թթվածնի քանակը սրտամկանում, հարակի ծանոթներում, դա կարևորագույն խնդիր է, քանի որ շոկի պայմաններում կամ տոթի մենք դժվարանում ենք առաջին հերթին շնչել, ու շնչառական ռեֆլեքսի հետ է կապված սրտի աշխատանքի ռիթմի արագացումը։
Այդ առումով մենք մեծ փորձ ունենք, ինչպես կարելի է վարժությունների օգնությամբ տնային պայմաններում ծավալը մեծացնելով թթվացնի վերել սրտի ռիթմի կարգավորման։ Նաև իհարկե գրագետ ջրի խնդիրը լուծել, որի մասին ես խոսեցի, եւ մեծ փորձ կա եւ հետաքրքիր այսօր մեխանիզմներ կա, ինչ խմել, ինչպես խմել, եւս մենք մեր մասնագետների օգնությամբ կազմենք յուրաքանչյուրի համար իր անհրաժեշտ հեղուկների ու ճիշտ գրաֆիկը ջրային տարբեր հիվանդությունների դեպքում, դա նույնպես շատ կարևոր է։ Արեստամոքսային տրակտի կարգավորումը նույնպես անհրաժեշտություն է այս ամիսների ընթացքում դիմադրողականության բարձրացման ենք ուշադրություն դարձնելու, քանի որ շատ վիրուսային երևույթներ, հետևանքներ, մնացորդներ կապ չունի դա կորոնավիրուսի հետ, դա ընդհանրապես ցանկացած վիրուս տանելուց հետո մենք ունենում ենք մեր ավշային համակարգում միջբջային հեղուկում, տոքսիկացիայի բարձրացում, լյարդի բջիջների երիկամների ծանրաբեռնվածություն, դրա հետևանքով ևս կարող է սրտի ռիթմը փոխվել, այդ առումով այտուցներից ազատվել, հեռացնել ավելորդ հեղուկները։ Այսօր մեր մեթոդները նպաստում են դրան, հետաքրքիր սպա պրոցեդուրաներ են, բիոէներգետիկ մերսումներ են, դետոքս ծրագրեր են, որոնք մենք առաջարկում ենք, որպեսզի ավելցուկ հեղուկից ազատվեք, հա, դա լուրջ խնդիր է։ Կամ հակառակը, սովորեցնում ենք ինչպես կարգավորել մազանոթային աշխատանքը, որպեսզի առատ քրտնարտադրություն չլինի։ Սա ևս այն խնդիրներից է, որը սրվում է հենց այս սեզոնային շրջանում։ Հոդային, ողնաշարային, մկանային խնդիրները եւս զգալի վերականգնող հետաքրքիր մեթոդներ ունենք, դա անհատական վարժություններ են, որոնց օգնությամբ վերականգնում եք մկանային աճարային սկավառակների դիրքերը։ Շատ հաճախ բորբոքային պրոցեսը դեղորայքով հանելուց հետո դուք ունենում եք օրինակ դիսկերի ենթահոդախախտեր, հա, աճարային սկավառակների բարձրության իջեցումներ, նervi սեղմումներ, այս ամենի վրա եւս մենք աշխատում ենք հատուկ մեթոդներով եւ տալիս ենք համալիր վերականգնում ողջ կեցված Կիևը։ Նաև ամբրան շրջանը շատ հարմար շրջան է երեխաների մոտ քրոնիկ խնդիրների վերացման, նաև սկոլիոզ կիֆոզների, որը հետո կարող է բերել ահա այդ լուրջ խնդիրների, նաև գերհոգնածությունն է շատ լուրջ խնդիր դասերից հետո, եւ երեխաների մոտ պետք է անպայման լիցքաթափել այդ ամենը հենց բուժական ճիշտ վերականգնողական մեթոդների օգնությամբ։ Ինչ խորհուրդ կտաք մեր հեռուստադիտողներին հատկապես ամառային շրջանում սրացումների դեմ պայքարելու համար? Իհարկե կարևոր է յուրաքանչյուրի մոտ նախ պարզաբանել քրոնիկ խնդիրներ ունենք թե չունենք, սրացումներ են հիմա, աղիքային ինֆեկցիա եք տարել թե վիրուս եք տարել, երեխաներին հսկողություն պահպանել, նրանց սննդակարգը, նրանց խմած հեղուկները, ըմպելիքները, եւ մեծերին եւս, քանի որ ջրազրկումը, թթվածնի պակասը, արևի ավելցուկը կարող է առաջացնել ինչպես ալերգիկ ռեակցիաներ, այնպես էլ ներքին օրգանների խնդիրներ, այնպես որ այն համալիր մեթոդները, որոնցով մենք աշխատում ենք եւ կանխարգելման եւ եղած խնդրի վերացման վրա, ամռան ընթացքում առավել եւս անհրաժեշտ է կիրառել։ Շնորհակալ եմ Տիկին Գրիգորյան օգտակար խորհուրդների համար։ Ձեզ նույնպես շնորհակալություն, որ հնարավորություն ունենք ահա կարևոր ինֆորմացիա տարածել, մարդիկ հասկանան այն խնդիրները, այն վտանգները, որոնք իրենց սպառնում են ամռան ընթացքում, եւ ընդհանրապես իրենց առողջությանը ամենուր հետևեն։ Իսկ մեր սիրելի հեռուստադիտողները ցանկության դեպքում կարող են զանգահարել նշված հեռախոսահամարներով կամ միանալ Aeroflexi Facebook-յան էջին։